Ողջույն ինքերներ։ Կարծում եմ կարիք չկա ասել, որ ամեն մարդու կյանքում ամենակարևորը իր ընտանիքը պետք է լինի։ Քանի որ ինչպես էլ որ չլինի, հենց հարազատ մարդիկ են, որ ընդունում են մեզ այնպես, ինչպես որ մենք կանք, եւ անում են ամենը հնարավոր թե անհնար, որպեսզի տեսնեն մեր դեմքին ժպիտ։ Բացի դրանից նրանք սիրում են մեզ անկախ բոլոր հանգամանքներից։ Կարելի ասել, որ ընտանիքը հենց այն տեղն է, որտեղ սերը երբեք չի բացակայում։ Եվ ընտանիքում իհարկե իրենց հատուկ տեղ ունեն երեխաները, բայց երբեմն ընկերներ հենց երեխաներն են, որ մեզ ցույց են տալիս, որ ամենը այնքան էլ լավ չէ, ինչպես որ մենք ենք կարծում։ Եվ հենց երեխաներն էլ բացահայտեցին այս ընտանիքի տարիներով թաքցված սուտը, որի հայրը անում էր ամենը, որպեսզի իր ընտանիքը ապրեր երջանիկ և անհոգ։ Բայց ցավոք սրտի նրա ամբողջ այդ տարիների գործադրած ջանքերը պարզվեց, որ ապարդյուն էին։ Բայց եկեք ամեն ինչի մասին իր հերթականությամբ։ Մեր այսօրվա պատմության հերոսի անունը Ռիչարդ Մեյսոն է, որը որ ծնվել և մեծացել է հյուսիսային Ուելսում։ Ինչպես էլ իր նման շատ երիտասարդներ, նա մի անգամ խենթի պես սիրահարվեց մի աղջկա։ Նրա անունը Կեյթ է։ Նրանց սիրավեպը շատ արագ զարգացավ։ Հարաբերությունների սկզբից մոտ կես տարի անց Ռիչարդը ամուսնության առաջարկություն արեց։ Աղջիկը դրական պատասխանեց Ռիչարդի առաջարկությանը և նրանք սկսեցին պատրաստվել ամուսնության արարողությանը։ Պետք է նշենք, որ նրանց ամուսնությունը շատ հաջող ստացվեց։ Բոլոր հյուրերը նայում էին նորապսակների վրա և մտածում, որ այս սերը երբեք չի մարի։ Ամուսնությունից հետո մի օր երեկոյան Ռիչարդ Մեյսոնի կինը ասաց, որ նրանք երեխայի են սպասում։ Ռիչարդը այդ նորությունը լսելուց հետո ուրախությունից 7-րդ երկնքում էր հայտնվել, իսկ երբ նա իմացավ, որ տղա պետք է ունենա, նրա ուրախությունը ուղղակի կրկնապատկվեց։ Նրա ուրախությանը չափ ու սահման չկար, իսկ դրանից 2 տարի անց նրանք ունեցան 2 որյակներ։ Ռիչարդը և նրա կինը Կեյթը դասիրակում և մեծացնում էին 3 տղա երեխաների, և թվում էր, թե այդ երջանկությունը ոչ ոք և ոչինչ չի կարող խանգարել։ Տղամարդը աշխատում էր գործադրելով իր ամբողջ ուժերը, կարելի ասել նա 3 հոգու փոխարեն էր աշխատում։ Նա անում էր այդ ամենը, որպեսզի իր սիրելի կինը ոչինչի կարիք չունենա, և իհարկե այն պատճառով, որպեսզի իր երեխաները ունենան միայն ամենալավը։ Կողքից շատերն էին նախանձում այդ ընտանիքին, և շատերը օրինակ էին բերում նրանց որպես փայլուն օրինակ ընտանիքի։ Եվ ընկերներ, երևի այդպես էլ կշարունակվեր, ու Ռիչարդը կզգար իրեն երջանիկ հայր ու սիրված ամուսին։ Բայց ցավոք սրտի կյանքում ամենը չէ, որ գնում է այնպես, ինչպես որ մենք ենք ցանկանում։ Եվ այնպես ստացվեց, որ տղամարդու կյանքը 2016 թվականին ոտքից գլուխ փոխվեց, երբ իմ կինը առաջին անգամ հղիացավ, նա ցույց էր տալիս իր մեծ հետաքրքրությունը հուդաիզմի նկատմամբ։ Նա անգամ համուզեց ինձ, որպեսզի մեր երեխաների անունները դնենք հրեական անուններ։ Ճիշտ ասած, այդ ժամանակ այդ ամենը ինձ համար շատ տարօրինակ էր, բայց ամեն դեպքում ես որոշեցի, որպեսզի կնոջս չվշտացնեմ, համաձայնել նրա հետ։ Եվ արդեն շատ տարիներ անց ես իրականում հասկացա, թե որն էր պատճառը նրա այդպիսի ցանկության, տխուր ձայնով պատմում էր Ռիչարդը։ Եվ իրականում ճիշտը պարզվեց այնտեղից, որտեղից որ Ռիչարդը անգամ չէր էլ սպասում։ Վերջին տարիներում տղամարդ ուներ առողջական խնդիրներ, բայց նա կոպիտ ասած մատների արանքով էր նայում այդ խնդիրներին, որովհետև ընտանիքին պետք էր ապահովել։ Նա չէր էլ մտածում այն մասին, որպեսի գնար ու բժշկական հետազոտություն անցներ, բայց երկար այդպես շարունակվել չէր կարող, և մի օր տղամարդը հասկացավ, որ պետք է հոգ տաներ նաև իր մասին։ Հիշում եմ, դա հասարակ օրերից մեկն էր։ Ես գնացի իմ բժշկի մոտ և անցա բժշկական հետազոտություն։ Բժիշկները ինձ մոտ հայտնաբերեցին ցիստիտ ֆիբրոզ, բայց ինչպես էլ արդեն հետո պարզվեց, դա միայն վերջը չէր։ Այն ինչ ասաց բժիշկը դրանից հետո, Ռիչարդը ուղղակի ցնցվեց։ Բժիշկը նայեց տղամարդու աչքերի մեջ և ասաց. «Ռիչարդ, ես կարծում եմ, որ դուք տեղյակ եք այն մասին, որ դուք անպտուղ եք»։ Իհարկե, տղամարդը չէր կարող դրան հավատալ, ինչին ծիծաղեց և ասաց. «Այդպես ուղղակի հնարավոր չէ, ձեր հետազոտությունները հաստատ սխալ արդյունք են տվել։ Ես տանը ունեմ 3 հիասքանչ տղա»։ Վստահորեն և անգամ ծիծաղելով ասաց մեր հերոսը. Բայց բժիշկը ամենայն լրջությամբ էր վերաբերվում, բանը նրանումն էր, որ հետազոտությունները ճիշտ էին։ Այդ ժամանակ Ռիչարդը ուղղակի անելանելի վիճակում էր հայտնվել, բայց նա հույս ուներ, որ հետազոտությունների պատասխանները սխալ էին,
Բայց կրկնակի հետազոտությունը նորից հաստատեց այդ փաստը։ Ես մի քանի օր ուղակի չէի կարողանում գտնել իմ տեղը։ Դուք կարող եք ձեզ պատկերացնել իմ փոխարեն։ Ես սիրող հայր էի, որը դասիրակել եւ մեծացրել է 3 տղաների։ Բացի դրանից ես սիրող ամուսին էի, բայց եկավ մի պահ, որ այդ ամենը հոդս ցնդեց։ Սկզբում ես ոչինչ չէի ասում իմ կնոջը, բայց հետո որոշեցի վերջ դնել այդ ամենին։ Ես հիշում եմ այն օրը, երբ որոշեցի խոսել իմ սիրելի կնոջ Կեյտիի հետ։ Պատմում է արդեն ուշ տղամարդը։ Նա միանգամից ասաց իր կնոջը այնպես, ինչպես որ կար։ Իհարկե, կինը չէր սպասում այդպիսի խոսակցության։ Ամուսնուն լսելուց հետո կինը գույնը գցեց և բացառում էր այդ փաստերը։ Կեյտը ասում էր, որ երեխաները իմն են և բժիշկները կարող են սխալվել, բայց արդեն քիչ ուշ կինը խոստովանեց։ Այնպես էր ստացվել, որ դեռ 3 սիրելի կինը, որի հետ երկար ճանապարհ էր անցել, մի պահ և դրանից հետո դարձավ դավաճան։ Նա խոստովանեց, որ դավաճանել է ամուսնուն։ Բայց ամենադժվարը այն էր, որ տղամարդը այն ամենը, ինչ անում էր իր ընտանիքի համար, իսկ հիմա այդ ամենը կորցրեց իր իմաստը։ Ես չէի կարողանում հասկանալ, թե ինչն է իմ կյանքում ճիշտ, իսկ ինչը սխալ, և եթե երեկ ես 3 երեխաների հայր էի, այսօր ես թվում էի ոչինչ։ Տիկին Մեյսն այլևս չէր ստում և խոստովանում էր, որ երկար ժամանակ հանդիպում էր մի տղամարդու հետ։ Կինը չէր ասում այդ տղամարդու անունը։ Բայց արդեն 20 տարի անց Ռիչարդը հասկացավ, թե ինչու էր այն ժամանակ կինը խնդրում իրեն, որպեսզի իրենց երեխաների անունները դնեն հրեական անուններ։ Ռիչարդը դեռ հույս ուներ, որ տղաները իր երեխաներն են, և հրաշք այնուամենայնիվ կարող է պատահել, բայց դենեթեի տեստը հանձնելուց հետո հաստատվեց, որ երկվորյակները իր երեխաները չեն։ Իսկ ինչ վերաբերվում է մեծ տղային, նա մերժեց հանձնել դենեթեի տեստը։ Տղան ասում էր, որ կապ չունի, թե ով է իր բիոլոգիական հայրը։ Իր հայրը Ռիչարդն է, նա ով պահել ու մեծացրել է իրեն։ Դրանից հետո Ռիչարդը կոտրվել էր և ընկել դեպրեսիայի մեջ։ Կարճ ասած, մի քանի ամիս անց տղամարդը դատարան հայտ ներկայացրեց բարոյական փոխհատուցման ու բաժանման։ Ես երկար էի մտածում ստեղծված իրավիճակի մասին, բայց ինչպես էլ որ ես չնայեի, ես չէի կարողանում հասկանալ, թե ինչպես է Կեյտը կարողացել ինձ հետ վարվել այդպես։ Դատական գործընթացը այդքան էլ երկար չտևեց, և դատարանը որոշեց դավաճան կնոջից փոխհատուցել տղամարդուն 250,000 ֆունտ ստերլինգ։ Կինը այդպես էլ չասեց, թե ով է իրական հայրը երեխաների, և իրականում պարզել չէ, թե ով էլ որ լինի, նա գիտի, որ ունի 3 տղա։ Բայց ինչքան էլ որ դժվար չլիներ Ռիչարդի համար, նա կարողացավ գտնել իր մեջ ուժ և նորից ապրել։ Հիմա Ռիչարդ Մեյսնը համարյա 60 տարեկան է, նա ունի շատ հաջողված իր սեփական գործը, բայց այն բանից հետո, որ Ռիչարդ Մեյսնը բացահայտեց, որ իր երեխաները իր սեփականը չեն, տղամարդը նրանցից չէր հաժարվեց։ Ինչպես էլ որ չլինի, երեխաները մեղք չունեն և հենց Ռիչարդին են համարում իրենց հայրը։ Պետք է ասենք, որ դավաճան կինը դրանից հետո մի քանի անգամ փորձել էր դուրս գալ Ռիչարդի հետ կապի, բայց տղամարդը ամեն անգամ առհամարում էր կնոջը և համարում, որ իրենց միասնական կյանքը արդեն վաղուց ավարտված է։ Հիմա Ռիչարդը ապրում է մի կնոջ հետ, որը իրականում սիրում է նրան։ Նա գնել է իր համար մեծ տուն և շատ հաճախ է իր երեխաներին ընդունում իր մոտ։ Իսկ ինչ վերաբերվում է կնոջը, նա արդեն ստիպված է աշխատել, առաջին հերթին նրա համար, որպեսի փոխհատուցի իր նախկին ամուսնուն, և բացի դրանից իհարկե նրա համար, որպեսի կարողանա ապրել։ Առաջներում նա երբեք չի աշխատել, նա միշտ հույսը դնում էր իր նախկին ամուսնու վրա։ Ահա ընկերներ, այս պատմությունը ևս մեկ անգամ մեզ բոլորիս ապացուցում է այն, որ ավելի լավ է դառը ճշմարտությունը, քան քաղցր սուտը, և որ ամեն մի սուտ ուշ թե շուտ կբացահայտվի։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում, իսկ մենք պատրաստել էինք այսքանը, մինչ հանդիպում։